Ortmeal dermer Jesus Christos. Amen. Hayrmer vor erginesses sup yegitsianunko. Yegesse arkayutyunko yegitsin gamko vorbes erginus yev ergri. Asatsmer hanabazor tur mez aisor. Yev togmes zbardismer vorbes yev mek togumperots bardabanats. Yev midan irz mezi portsutyun այլ պրգյազ մեզի չար է, զիկոյ արկայություն և զորություն և պարկ հավիդյանս ամեն։ Աբրահամ ծարայիքո, հիշյա հավուր մեզի կարստյան արկայությանքո, արա արժանի ողորմության, կավության և թողության մեղաց։ Ուրեմն նորեն ու նորեն, չգիտեմ նորեն դոխուր արիթով ոսկ ասում եմ, այս անգամ մեր ընկերը նահատակը Աբրահամ Թոմասյանն էր, որը 83 թվականին Փարիզում թուրքական ավիաընկերության թեմ ռմբարում էր գադարել, ծերփակալվել ու տատվեր էր երկու տարի փանդ մնալուց հետո, ետ վերադարձավ Լիբանան, այնտեղ ապրեց, մինչև այս վերջին իրալուրը արինք մեքենայի վթարի պատճառով մահացել էր, այդպես շատ տխուր էր, ես իրեն լավ ծանոթ էի, լավ ընկեր էր, քաղաքապարական ընկեր էր, ունեցա որոշ առողջական պրոբլեմներ ընթացքում և այլն, բայց նորեն ինքը մեր ընկերը մնաց, քաղաքապարի մարդ մնաց, ինչ ասեմ, Աստված ոգին նորեն լուսավոր է, դոխուր է, բայց ինչ անեք, կյանքը այս է։ Այսօր, որ մենք նշեցինք հոգեանկիստը Աբրահամ Թոմասյանին, իմ և իրա մեջ առիջությունները եղել է մոտ 40 տարի առաջ, 70-ականների կեսերին։ Աբրահամը այնպես մի մարդ մնա, որ շատ բարձակույն անձնավորություններից էր, ինքը և քաղաքապարապես, և հոգեպես, ինքը մեզ հետ շատ մոտիկ է եղել։ Աբրահամը երբեք ինքը իր մասին չէր մտածում, ինքը մտածում էր, թե ինչ պիտի լինի ժողովրդի վիճակը, հայ ժողովրդի վիճակը Լիբանանում, ուզում էր գար տեղափոխվել Հայաստան, այդպես էլ չստացվեց, դժբախտաբար, այսօրվա իր կորուստը մեզ համար մեծ կորուստ էր, վիշտով ենք նշում այդ կորուստը, իհարկե սրանց մի քանի օր առաջ Հակոբ Տաղալյանին հողարգավորեցինք, այս տարի երկրորդն է։ Աբրահամը ինքը եղել է շատ լավ հայ զինվոր, հայ մարդ և հայ ընտանիքի դեր, ափսոս որ ինքը չամուսնացավ, ժառանգ չի թողեց, բայց իրա քրոջ երեխեքին բոլորին ինքն էր հոգ տանում, ինքը հոյակապ անձնավորություն էր, Աբրահամի կորուստը մեզ համար դարձավ վիշտի կորուստը, համարում այդպես մեծ կորուստը մեր դադի համար։